Թեև շոգ համար և արձակուրդային դրամադրություն է տիրում, բայց Լեխանովի անվան Ռուսաստանի տնտեսագիտական համալսարանի Երևանյան մասնաճյուղում աշխատանքային մթնոլորտ է։ Հուլիսի 7-ին տեղի ունեցավ համալսարանի հոգաբարձուների խորհրդի անդամների և ուսանողների հանդիպում, որտեղ քննարկվեցին բուհի զարգացման ու առաջընթացին միտված բազմաթիվ հարցեր։ Միջոցառմանը ելույթ ունեցավ խորհրդի նախագահ Արման Վարդանյանը և հորդորեց ուսանողներին լինել ակտիվ, նոր ծրագրեր առաջարկել, քննարկել, հավելելով, որ խորհրդի ջանքերով ուսանողների ամենահավակնոտ առաջարկներն անգամ կյանքի կկոչվեն։ Մի քիչ պետք է ծրագրային մասով առաջարկներ ներկայացնել արգել ուսանողներ, որովհետև ամենավատ բանը կյանքում դա ամորֆ լինելն է։ Դա այդ որ գետը գնում ես, այդ գետի ուղությունով գնում ես։ Այդ ամենավատ բանն է։ Եթե դա անում ա 70 տարեկան մարդը, մի քիչ ասում ես, դե հիմա իր կյանքում պայքարել ա, ինչ որ փորձել ա շատ բաներ, բայց արդեն իր այն տարիքն ա, որ գնում ա, բայց եթե դա անում ա 20-30-40 տարեկան մարդի, դա արդեն սխալ ա, և ուսանողները պետք է այն խթանող ուժը լինեն, որոնք որ պետք ա մեզ գան ամեն օր առաջարկեն ծրագրեր, առաջարկեն լուծումներ, առաջարկեն մոտեցումներ, և դա ձեր համարեք, որ դա ձեր ամենակարևոր գործառույթներից ա, ուսմանը հավասար։ Դուք պետք է ամեն օր գաք, մտածեք, ասեք, ինչ կարելի է բարեփոխել, ինչ պրոյեկտ կարելի է անել։ Արման Վարդանյանի խոսքով այս փուհն այն մարդիկ են ընդունվում, որոնց իրական նպատակը սովորելն է, աշխատաշուկայում մրցունակ լինելն ու իրենց բարձր գիտելիքներով հայրենիքի զարգացմանը նպաստելն է։ Այս փուհը ընդունվում են մարդիկ, ովքեր իրոք ուզում են սովորել։ Դա ամենակարևոր բանն է Լեխանովի Երևանյան մասնաճյուղի ֆունկցիաներից և այսպես ասեմ, ֆիշկաներից ամենակարևոր բանն է, որ ես այդտեղ երեխա չեմ ճանաչում ուսանող, որը ընդունվում է զուտ ընդունվելու համար, այդտեղ բոլորը ընդունում են, որ սովորեն։ Ես կոչ եմ անում և հորդորում եմ ձեզ, եկեք պրոյեկտներ անենք, եկեք առաջարկեք տարբեր նախագծեր, եկեք, այսօր բիզնեսը չի ճանաչում տարիք, այսօր բիզնեսով կարող է զբաղվել 70 տարեկան մարդ և 16 տարեկան ուսանողը, որտեվ առաջվա այդ ստերեոտիպները չկա, որ մարդ պետք է ինչ-որ բաներ անի։ Միջոցառման ավարտին հոգաբարձուների խորհրդի անդամ Թովմասյան հիմնադրամի ղեկավար Արտակ Թովմասյանը կրթաթոշակներ տրամադրեց բարձր առաջադիմություն ցուցաբերած ուսանողներին։